բնական վարք պետք է օգնեմ այն քաղաքական ուժին, որին ես եւս հարում եմ։ Սարգսյանյան, աշխատանքային օրերին, այսինքն դուք հարձակվում չեք զբաղվելու Արցախից վերցնելու։ Հնարավոր է որոշակի որոշ ժամանակ Արցախից վերցնեմ, բայց ես պայն դեռևս որոշում չեմ արել։ Իսկ վարչական, օրինակ տեսեք, շատ են ասում, որ հարակվեի ժամանակ դժվար է ձայն հավաքել եւ նախքին փորձերներ են ցույց տվել, որ ավելի պասիվ են լինում այդ ժամանակ ընտրողները։ Դուք օրինակ ինչպես եք պատրաստվում այդ ավելի 650,000 եւ ավելի քվեն հավաքել, օրինակ վարչական ռեսուրսի գործադրում կարող է լինել համայնքապետ Նայեք, իմ կարծիքով քաղաքացական ակտիվությունը դա շատ կարևոր երևույթ է, որի կարիքը մենք ունենք ընդհանրապես։ Այսինքն մեր խնդիրներից մեկը, եթե ես ձևակերպեմ, ինչ է Հայաստանի Հանրապետությունում, դա մեր բնակչության ավելի պասիվ պակաս ակտիվությունն է, որը կարող է լինել մեր երկրի պետականաշինության, մեր հաջողությունների ձևավորման, մեր հաղթանակների կերտման ճանապարհին։ Այս առումով իմ կարծիքով շատ լավ առիթ է այս ընթացքը, հարոզարշավը եւ մասնավորապես ժողովրդի մասնակցությունը, որտեղ ինչ որտեղ ինդիկատոր կլինի, թե իսկապես ժողովրդի իշխանով է ակտիվ։ Բնականաբար ամեն ինչ իրականացվելու է։ Բնականաբար ամեն ինչ իրականացվելու է օրենքի շրջանակներում։ Իմ նախնական տպավորությունը այն է, որ ժողովուրդը ակտիվորեն մասնակցելու է սանը։ Ինչու՞ մենք վարչական ռեսուրսի կիրառում կարող են իշխանությունները իրականացնել, այսօր կարծում եք հավաքական իշխանությունը դրան ունակ է։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի բոլոր գործողությունները իրականացվեն օրենսդրության շրջանակներում, վարչական ռեսուրս, վարչական ազդակազմը կարող է մասնակցել քարոզարշավին եւ ընտրություններին աշխատանքային ժամից դուրս եւ ոչ աշխատանքային օրերին, կամ կարող են արձակուրդ վերցնել եւ զբաղվել։ Իսկ անձամբ գումարը